Գիտես, ներելը քաջություն չի, որ ասում են մի դեմքի տապտապում ես։ Ներել դա չի նշանակում ստորանալ։ Ներել չի նշանակում ներս գցել։ Ներել նշանակում է սիրով հանդուրժել։ Եթե դու պիտի ներես ու քո մեջ թույն պիտի հավաքվի, ոխ պիտի պահես, ավելի լավ է դու չներես։ Ավելի լավ է այդ պահին ապտակես իրեն, իր հետ հաշվեհարդար տեսես, քան քո մեջ մի բան պահես։ Բայց ներելը էս երկուսից վեր է։ Ներել նշանակում է սիրով հանդուրժել, ներել, որ Աստծուց ներում ստանաս։ Հաղթահարել վիրավորվածությունը, սա է նշանակում ներել։ Եթե դու չես հաղթահարել վիրավորվածությունը, ուրեմն դու չես ներել։ Ուրեմն ոխ ես պահել։ Առիթը ստեղծվի, հիմա թույլ ես, ուժդ չի պատում, հա ուժդ կպատի, գլուխ կջարդեմ։ Այս է քրիստոնեական վեհությունը, մեծությունը։ Ներել ու վեր լինել իրանից։ Ներել, երբ որ մարդը ներում է, չէ, դիմացինն է ստորանում։ Երբ որ չի ներում, ինքն է ստորանում։